Վաշինգտոնում ձեռքբերված պայմանավորվածության համաձայն այսօր տեղի կունենա Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի, Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եռակողմ հանդիպումը։ Տեղեկությունը հաղորդում է արտաքին գործերի նախարարությունը։ Վաշինգտոնում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում կլինի թե ոչ, ԱՄՆ պետդեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերն այսօր ճեպազրույցի ժամանակ չէր հստակեցրել, սակայն նշել էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է աշխատել Բաքվի և Երևանի միջև դիվանագիտական կարգավորման ուղղությամբ։ Հիշեցնենք, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները Վաշինգտոնում են մասնակցելու ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին։ Ադրբեջանի արտգործնախարարը Վաշինգտոն մեկնելուց առաջ կրկին հիշեցրել է խաղաղության պայմանագրի ստորագրման համար Բաքվի գլխավոր նախապայմանը՝ Հայաստանի սահմանադրությունը պետք է փոխվի։